Ողջույն, եթերում շոգ տոկնը եւ այսօր իմ հյուրը երգչուհի դերասանուհի Դիանա Մխիթարյանն է։ Ողջույն, Դիանա։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերս ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Դիանա, նախքան անցնելը քո ստեղծագործական ուղին, կուզեմ խոսենք քո մանկությունից, որտեղ ես մեծացել, որտեղ անցել քո մանկությունը, ինչպեսի երեխա ես եղել, ինչ երազանքներ ես ունեցել։ Իմ մանկությունը իրականում անցել է Ռուսաստանում, համ Ռուսաստանում, համ Հայաստան, ասենց խառն է եղել, ինչ որ միտեղ չեմ եղել հենց կոնկրետ։ Երազանքների մասին դե այդ ժամանակ ասաբա այնպես երազանքներ չունեի, նույնիսկ մսլի խորացված, որ ասեմ, այսինչ բանն է ուզում, չէ՞։ Ցանկությունը կար երգչուհի դառնալու, շատ-շատ է երգում ու վերջ։ Իսկ ինչպեսի երեխա ես եղել։ Չար։ Շատ չար երեխա եմ եղել։ Համ չարն էի, համ էլ ուտվող չար է, էլի ես ձևի։ Դպրոցում աչքի էր ընկնում քո ակտիվությամբ։ Դպրոցում աչքի էին ընկնում ամեն ինչով, ինձ թվում է, ամեն անգամ ինչ-որ խնդիրներ էր առաջանում, թեկուզ հագուստի հետ կապված, ասենք կարողա նույն բանը ես հագնեի ու դասարանցիս հագներ, իր վրա դա չէր, վար իր վրա չխոսային, բայց իմ վրա խոսում էին, որ ես մյուս անգամ մետ չհագնի, դա իրական այդքան է հաճելի չէր, բայց դե կարևոր անցանք այդ շրջանը։ Ինչ կհիշես նաև մանկության այդ շրջանից, որը որ այսպես քաղցր հուշ է առաջացնում քեզ մոտ կամ ծիծաղ։ Այն, որ պետք է անպայման կոնֆետը ձեռքս քնեի, դա ինձ շատ են ասել, առանց դրա անհնար էր չէի քնում։ Այդ էլի ծիծաղ առաջացնում, դրա համար էլ մինչ այսօր ես ամեն անգամ այդպես խնդիրների առաջ եմ կանգնում նիհարելու հետ կապված, որտեղ ահավոր շատ քաղցր եմ սիրում։ Բայց такова жизнь, надо терпеть։ Ձեն, քեզ ճանաչեցին ավելի շատ անասեց ընվածներ հեռուստասերիալից, սակայն մինչ այդ ու երգում էիր։ Հայտակրքիր է, ինչպես սկսվեց երգելու հա կարիերան եւ ինչպես որոշեցիր, որ անմիջապես նաեւ նկարահանվես հեռուստասերիալում։ Միջև նկարահանվելը ես ահավոր շատ cover տարբերակներ եմ անում, ուրիշի երգերը փորձում եմ իմ ձևով ներկայացնել ու տենց անցնում էր շատ մարդկանց մոտ ու հավանում էին եւ այլն, բայց հետո հանեցի երգ, որը տենց սենց բում տվեց իրականում, բայց առանց մտածել պրոստ է, էլի իմ համար սովորական cover էր, որը որ ես ասենք արել եմ միշտ։ Ու տենց այդ երգով ավելի շատ սկսեցին ինձ ճանաչել։ Դրանից հետո արդեն այդ սերիալը եղավ, կաստինգ եւ այլն, գնացի ու փորձեցի, ստացվեց էլի, այտենց մտա սերիալ։ Բայց մտածում էիր, որ ուզում եմ դերասանական ուղով նաեւ առաջ գնալ, շարունակել այդ ուղին։ Կյանքում չեմ պատկերացրել, որ ես կարամ ինչ-որ դերասանության հետ կապված որևիցե մի բան անեմ կամ խաղամ կամ սիրեմ առհասարակ, որովհետեւ կյանքում չեմ պատկերացրել, բայց ահավոր շատ սիրում եմ կինո նայել, ահավոր շատ։ Կինո, սերիալ, այնտեղ շատ եմ սիրում ու ամեն անգամ նայելուց մոտս ցանկություն կար, որ շատ կուզենայի ես է փորձեի, ես է նկարվի, դժե չեմ մտածում մոտ կստացվի, արդյոք չի ստացվի։ Ու այնտեղ շատ միամիտ ձևով, ոնց որ, այն որ ասում եմ, երազանք ունես, ամեն ինչ արա, որ հասնես, ճիշտ է, ես այնտեղ կոնկրետ ամեն ինչ չեմ արել, զուտ ահավոր շատ ցանկացել եմ ու այնտեղ ստացվեց, էլի, դրիվ միամիտ։ Ու հիմա մեջն եմ, որ կյանքում չէր պատկերացնի, որ դու ու այտենց։ Այ հետաքրքիր է, եթե թատերականի սկսնակ դերասաններին վստահել են նախագծերում գլխավոր դեր, բայց դու չունեիր կրթություն, սակայն քեզ վստահեցին։ Հետաքրքիր է, ինչով գրավեցին, ինչպես կարողացար գրավել, որ քեզ վստահեցին այդ գլխավոր դերը։ Այդ իրականում շատ բարդ հարց է, չնայած նրան, որ ես շատ լավ գիտեմ, որ թատերականի ժողովուրդը ինձ ընդհանրապես չի սիրում, որովհետև ասում են մենք սովորենք եւ այլն, մենք չստանանք կերպար, դու ստանաս։ Ինչ անեմ, ես անկեղծ չգիտեմ ոնց եղավ ու ինչն եղավ պատճառը, որ ես հենց նկարվեցի։ Ի սկզբանե իմ դերը տենց գլխավոր ասոբա չի էլ եղել, պրոստը ընթացքում, երբ որ տենց քիչ-քիչ սիրվեց կերպարը, նոր դարա ես գլխավոր, ոնց որ սերիալը փոխվեց լրիվ մեր վրա իրականում, բայց դե նաեւ չենց կոնկրետ գլխավոր եմ ես եղել, որտեվ ինձ թվում է ես չէի կարա ի սկզբանե գլխավոր խաղալ։ Եվ հետ հայացք ես գցում այն առաջին սերիաներին, դու ինչ կփոխեիր քո մեջ։ Ուրեմն ես շատ լավ նկատում եմ Դոյ Պոսլեն, որովհետև անհասցեի սկիզբը, երբ որ նայում եմ,
ահավոր շատ է թերությունները խաղի հետ կապված ու ես շատ նորմալ եմ վերաբերվում դրան, որովհետև առաջին անգամ էի նկարվում ու կարար լիներ նման իրավիճակ։ Ու ես էլի եմ ասում ու միշտ որտեղ որ գնում եմ ինչ-որ հարցազրույցի բան, ես միշտ է շեշտում եմ, որ շնորհակալ եմ դերասաններին, ովքեր որ ինձ հետ են եղել ու ինձ օգնել են, անգամ իրանց այդ նկատողությունը ես ինձ որպես դաս եմ վերցրել ու դրանց վրա սովորել եմ, այսինքն ես տենց քիչ-քիչ սովորելով եմ, որ արդեն Անաստասիայի վերջի սերիաներում նոր բացված է, որովհետև ամեն խաղից հետո, ասենք թե խաղում էի Անիի հետ Քոչարյան, ամեն խաղից հետո ասում էր շատ լավ էր, այսինքն բայց որ ես արդեն հանգստանում եմ դրանից ու հասկանում եմ ոնց ճիշտ անեմ, որ ճիշտ մատուցվի իմ կերպարը, ու տենց արդեն քիչ-քիչ ոնց որ բացվեցի, արդեն հասկանում եմ ինչը ոնց, որտեղ ոնց, ավելի հանգիստ եմ էլի խաղում, դե իհարկե դոյի պոսի ներևում ասում եմ, բայց դե չեմ նեղվում դրանից, ամեն ինչը պետք է սովորես, որ կարնաս էլի անես սիրուն ու ճիշտ։ Մինչ այս ունեցել ես աշխատանքային դաթարներ, այնուհետև երկեր ես թողարկել, նորից նկարահանվել ես, իսկ հիմա ինչով ես զբաղվում։ Ներկա պահին էլի զբաղվում եմ նույնը, ինչը որ ես արել եմ միշտ, հեսա նոր երգ եմ հանում նոր տեսահոլովակով ու շատ ռիթմային, շատ հավես երգա, որից հետո ուրիշ պլաններ էլ կան, պրոստի հիմա չեմ ուզում տենց ասեմ, չբացեմ փակագծերը իրականում։ Այդպես պատրաստվում եմ նոր երգի, նոր տեսարովակի, սերիալի հետ կապված ներկապային չեմ նկարվում ու չգիտեմ երբ կնկարվում, այսինքն հլը հարցական է էլի։ Իսկ ինչն է պատճառը։ Պրոստը իրար հետևից շատ նկարվեցի, սկզբից խապկանք է, հետո սրտին հակառակ ու հիմա մի փոքր դաթար իրականում կուզենամ, որից հետո գոնե մի քիչ երկով է զբաղվում, որտեղ երբ որ մտնում եմ սերիալի մեջ, երկով զբաղվելը մի քիչ դժվար է կողքից այդ ամեն ինչ անել, այսինքն այդ ընդգնում արդեն շատ ուժ ժամերի, արդեն առավոտը շատ հոգնած գնում ես էլի սյոմկի, ինչ որ ընդհանրապես պետք չի, դրա մի քիչ ուզում եմ դրամադրեմ երկին, միջով որ հասկանամ մի երկու հատ երկուն է հանեմ, որ հասկանամ արդեն կարամ նորից ինչ-որ մի տեղ մտնեմ նկարվեմ։ Ձյան, ես կուզեմ նաև խոսենք քո և Կարեն Ասլանյանի մասին, բայց ոչ այն, որ դուք սիրավեպեր եք ունեցել, այլ այն մասին, որ նա որոշ ժամանակ եղել է քո պրոդյուսերը, և դու որոշել ես, որ պետք է դադարեցվի ձեր ամատեղ աշխատանքը, արի ինձ հետ համաձայնիր, որ ինչ-որ առանց որևիցե պատճառի չի կարող մարդ արթնանալ և ասել վերջ, ես չեմ ուզում քեզ հետ աշխատել։ Անկեղծ ասած, այս թեման արդեն իրոք ինձ հունից հանում է, լուրջ եմ ասում, որովհետև ամենտեղ այս նույն խոսակցությունն է անկեղծ։ Չգիտեմ ախր արդեն էլ ոնց բացատրեմ ժողովրդին, որ չէ, հարցը նրանում չի, թե հայս հասկանում եմ դու ինչ ես ասում, ինչի համար ես իր այդ աշխատանքը ստոպ տվեցի։ Ահա, ասեմ, ուղղակի արդեն ահավոր շատ էր խոսակցությունները մեր մասին, մենք հիմա իրար հետ ընդհանրապես չենք աշխատում, բայց էլի խոսակցությունները գնում են, IT-ն ընդհանրապես դուր չի գալիս, էլի, որ դաժե նենց չի, որ ինչ-որ բաներ են ցույց տալի, որ ինչ դրանից ինչ-որ խոսակցություններ սկսվի, չէ, ընդհանրապես, ուղղակի չգիտեմ ինչի մարդկանց մեջ միշտ էդի տպավորված ու տենց մնացել ու չեմ կարողանում ես դա փոխել։ Զուտ խնդիրը նրանում, ինչ որ տենց ասոբա չեմ ասի, ես ինչ տենց մեծ խնդիր կա, որի պատճառով ես ասել եմ, կոնֆլիկտ չի եղել, ընդհանրապես, չէ, ոչ մի նման բան չկա, ասենք այսօր էլ ես իրան տեսնեմ, մենք իրար շատ նորմալ կշփվենք, շատ շատ սովորական մարդկանց պես, այսինքն աշխատել ենք իրար հետ, հիմա պրոստ էլ չենք աշխատում իրար հետ, զուտ չեմ կարա ասեմ, այսինչ պատճառների համար, չէ, զուտ արդեն ինձ դուր չէր գալիս այն վիճակը, որ արդեն շատ էին մեզ իրար հետ կապում անիմաստ տեղը, որ գոնե հասկանամ ինչ-որ մի տեղ իմաստ կար դրա մեջ, ասեի, հա լավ, ուրեմ ինչ-որ բան, չէ, ասենք եթե անիմաստ տեղը ես չեմ ուզում էլի տենց անիմաստ խոսակցություն լինի, դաժե անկապ ես վերջես, էլի վերջում սթորի եմ արել, ինչ-որ անկապ տեղը ասում են, որ Դիանա Մխիթարյանը նշանադրվել, եկեք տեսնեք ու մետ, ինչ եք խոսում, այն որ զուտ իրանց ռեյտինգի համար ինչքան սուտ ասես խոսում են, ինչ որ իրոք հունից հանում է, էլի չեմ սիրում այդ սուտ խոսալու իրավիճակները։ Կարնի հետ կապված այսքանը կասեմ, ես իրար հետ ոչ կրված եմ, ոչ մի բան, ոչ էլ ինչ-որ վատ հարաբերությունների մեջ ենք, մենք իրար հետ հանդիպում ենք նաև համերգների ժամանակ, մենք իրար հետ հանդիպում ենք մեր ընդհանուր ընկերների առիթների ժամանակ, շատ սովորական վիճակ հա, ոչ մի վատ բան չեմ կարա ասեմ, իսկ աշխատանքը մնում է դե աշխատանք, հիմա այսօր ինքն է պրոդյուսերը, զբաղը կլինի ասենք թե չգիտեմ ով, էլի նույն բանը պետք է խոսան։
Դրա համար եմ որ այդ թեման ինձ թվում է պետք է վերջակետը դրվի։ Ինձ թվում է անվերջ է այս թեման, որովհետև ես միշտ խոսում եմ ու միշտ ինչ որ ամենտեղ այդ նույն հարցը տալիս են ինձ։ Դին նկատեցի, որ քո երգերը հրապարակվել են Կարենի YouTube-յան ալիքում։ Ուզում եմ հասկանամ ինչով էր պայմանավորված, հա, նրա YouTube-յան ալիքում, իսկ ինչու դու չունեիր քո YouTube-յան ալիքը։ Այդ հարցին դեռ անկեղծ ասած տանջում, բայց ի սկզբանե Կարենը մեր այդ որ պետք արդեն քինս պրոդյուսերություն աներ, այդ շրջանում ինքը ասաց որ պետք հարկավոր է հենց այտենց լինի, իսկ ես քանի որ առաջին անգամ ունեի պրոդյուսեր ու լիքը բաներից բացարձակ գլուխ չէի հանում, այսինքն հիմա եթե ունենամ արդեն գիտեմ ինչը ոնց ու ինչպես, բայց քանի որ այդ ժամանակ ես բացարձակ ոչ մի ստեղակություն չունեի, չէի կարում ասեի, որ հա, ես է պետք է ունենամ եւ այլն, չէ։ Ես ունեի իմեջ, այնպես չի ունեի, բայց երկերս տարածվում էր իր մոտով, իր մոտ էինք տեղադրում։ Չգիտեմ ինչի, անկեղծ չգիտեմ, որտեվ էտի իմ մոտը այդպես հարցական վիճակով։ Բայց իմեջը գողացան YouTube-ից, որից հետո ցաղ երկերս մեջն էր։ Այդ շատ ցավալի էր իմ համար, բայց դե ինչ արած։ Ես հիմա թազա նոր YouTube-ը եմ ծածել, որի մեջ արդեն նոր երկս տեղ տեղադրեմ, որի շնորհիվ արդեն այդ edge-ս էլ էլի կիմանան։ Այդպես։ Եվ անցնենք TikTok-յան դարաշրջան։ Ինչպես որոշեցիր TikTok-ում գրանցվել, եւ հիշում եմ դու այն ժամանակ գրանցվեցիր, երբ շատ հայտնիներ ասում են՝ «Վայ, TikTok-ը այդ ի՞նչ բան է» եւ այլն, սակայն հիմա այդ նույն հայտնիները TikTok-ում կա։ TikTok-ը իմ համար իրականում ուղակի զբաղմունք, հա, ուղակի, այն որ ազատ ժամանակ ես կարողանում եմ մի փոքր դրամադրեմ իրան, որտեղ դրա մեջ է կա խաղ, ինձ այդ խաղը դուր է գալի, ես փորձում եմ խաղամ, դե շատ հավես է։ Հավես է, որ կարաս այդ խաղը, մերսի, հավես է, որ կարում ես այդ խաղը տեղադրես ու այդ խաղը ոնց որ սենց նայեն, քննարկեն, քննադեն, դեդի դուր է գալի իրականում։ Այդպես, TikTok-ը ուղղակի իմ համար զբաղվում է, չեմ ասի աշխատանքային ինչ-որ մի բան, չէ, ընդհանրապես չէ, զուտ ինչը դուրս գալիս է, անում եմ էլի այդ տրենդները, աշխատում եմ հետևեմ տրենդներին, ու հա, այն վաղ, երբ որ այնպես TikTok-ը ասում են, «Ո, ինչներ նոպետ եւ այլն եւ այլն եւ այլն», ներկապային շատ շատերը, շատ շատերը, դաժե այդ մարդիկ, ովքեր որ ասում են, «Վայ, այդ ինչ է այդ TikTok-ը», մեզ են ասում, մեզ են խնդրում, որ մենք ինչ-որ բան նկարենք այդ TikTok-ի հարթակում։ Իսկ երբ որ առաջին անգամ գրանցվեցիր եւ նկարեցիր վիդեոներ, հետաքրքիր է արձագանքը ինչպես է եղել։ Եղել է ինչ որ տեն թե՞ ընկերական շրջապատում, որ ինչ ես անում։ Չէ, նմանատիպ բաներ ընդհանրապես չի եղել, ինչ որ վատ արձագանք, չէ, ոչ մի նման բան։ Զուտ արդեն այդ ժամանակ ինձ գիտեին, որովհետեւ անհասցեից, անհասցեի ժամանակ բացեցի։ Այդ ժամանակ ինձ գիտեին, շատ արագ հետևորդներ ունեցա ու տենց սկսեցի վիդեոներ նկարել։ Միամիտ էլ շատացան։ Ուտեն շահնակում եմ էլի։ Դա։ Այսքանն էր մեր հարցազրույցի փուլը, անցնենք ստի դետեկտորի։ Ինչ սկսենք, ինչ տպավորություններ ունես նախքան սկսել։ Իրականում շատ վախենալու է, որովհետև ես չեմ սիրում, երբ որ տոկեն տալիս։ Վերջերս նկատեցի, որ քո էջում պաղպաղակ ես գովազդում։ Որքան են քեզ վճարել այդ գովազդի համար։ Բայց ինչի՞ ես պետք է պատասխանեմ այդ հարցին։ Կարող եք պատասխանել։ Չէ, ասում խոսամ, տոկով խփի։ Չէ, դա ինձ թվում է շատ անձնական հարց է, որ ընդհանրապես պետք չի բարձրացնել։ Լավ, այսպես ձևակերպենք, որքան ես աշխատել մինչ այս, հա, ցանցերում գովազդով։ Չեմ կարա դենտ ինչ որ կոնկրետ թիվ ասեմ, եկեք ասենք պատասխանեմ, ոչ շատ, ոչ էլ քիչ։ Լավ, որտեվ իմ համար մի տեսակ էի շատ սխալ է, էլի այդ ինչ անեմ հիմա։ Պետք է սեղմես այն կոճակ։ Ես։ Չեմ խափել հաստատ։ Բայց երդվում եմ, չեմ խափել։ Սյանա, դու հրաժարվեցիր իմ առաջին հարցից, իսկ դու դրա համար մոտոս։ Մեր դետեկտորը որոշեց, որ պետք է քեզ հարվածի։ Կարամ գնամ տուն։ Չէ, դեռ 4 հարց ունես։ Ոյ մամա ջան։ Չէ, ուղղակի այդ հարցը իմ համար գնաց անձնական հարց է, որին պատասխանել իբշա իմ համար սխալ է։ Նենց ես կարամ ասեմ թիվ, բայց քո որոշումն է։ Մենեջերը չի թողում։
հաջորդը. Ինչու Instagram-ում չես հետևում Դիանա Գրիգորյանին? Չեմ ուզում, չեմ հետևում. Ինչ որ կոնկրետ պատճառ չկա, ես TikTok-ով օրինակ ոչ մեկի չեմ հետևում, ուղղակի տենց եմ ուզել. Ասենք նույն բանը կարամ ասեմ Instagram-ի էջին, պրոստը հետևում եմ այն մարդկանց, ովքեր որ ինձ հետաքրքիր են. Издеваетесь, что ли? Ինչ հարցեր եք պատրաստել? Մի հատ խփես տոկով։ Իսկ գժվեմ։ Ինչ որ մի բան թաքցնում ես։ Չեմ թաքցնում անկեղծ, ես շատ անկեղծ եմ պատասխանում։ Չունեմ ինչ որ ոյ մոտս ցովոց։ Չունեմ ինչ որ առանձնահատուկ պատճառ զուտ չհետևելու զուտ, այդ ինձ ովքեր որ հետաքրքիր են, ես իրանց եմ հետևում կամ ում հետ որ առասարակ շփման մեջ եմ ես։ Դիանա Գրիգորյանը է, տենց ասում չեմ շփվում, որ ասեմ իրան, որ պրոստը հետո։ Երբևիցե գումարի հետ կապված կոնֆլիկտ ունեցել ես։ Ինչ որ գործունեության հետ կապ։ Կոնֆլիկտ չեմ ունեցել, ես միշտ հարմարվող տեսակ եմ, ես միշտ հարմարվում եմ ինչ ոնց ասեն, էլի։ Թեկուզ գումարի պահով շատ եմ հարմարվում։ Ճիշտ եմ ասա, եթե խփել ես, երդվում եմ, էլ ձեռը չեմ դնելու։ Արդեն սովոր եմ մատտեսել, չեմ զգում։ Եղել է այնպես, որ գովազդատուին մերժես եւ չգովազդես իր ապրանքը։ Իսկ սովորաբար կա ինչ-որ բան, որ քեզ համար սկզբունքային է եւ չես գովազդի քո էջով։ Այո։ Այդ ծխախոտերը ներքնազգեստ գրեր են, էլի, տենց հարցերով։ Երևի այդքան է։ Ահա, այդքան է։ Չա։ Չա, չի սիրում։ Ես հրաժարվում եմ ու գնում եմ։ Ահ, մոտս։ Այ, վսյո։ Վսյո։ Ոչ, բայց ես սաղ անկեղծ եմ պատասխանել, լուրջ եմ ասում։ Այսօր մի բան իր այդ, ույ, կոտորվում եմ։ Չէ, ինքնասուտ, այսօր ինքնասուտ, այսօր ես շատ անկեղծ եմ։ Լավ, անցնենք հաջորդ փուլին։ Հո, էլի սենց, հա։ Չէ։ Սիան ջան, այս փուլում ես հնչեցնելու եմ հարցեր, դու չես իմանա ու մասին է խոսքը, կարող ես պատասխանել հումորով, քեզ ծանոթ մարդիկ են իրենք, քո ընկերներն են միգուցե, չեմ կարող ասել, դու կարող ես պատասխանել ինչպես որ ուզես։ Okay. Քո ցանկությամբ։ Դի հորին եմ ինչ որ բան, այո։ Լավ։ Ինչպես կբնութագրես նրա։ Ճաշակով։ Շատ եմ ճաշակով խելացի մտա ոնց նպատակասլաց, ովա։ Գևորգ Մկրտչյանը։ Հա, բայց ճիշտ ասեցի, հա, հա, ճիշտ եմ ասել։ Քո հանդիպած ամենա, կարող ես շարունակել։ Իմ հանդիպած ամենա։ Ինչպիսի մարդն է։ Տարբերվող։ Տարբերվող։ Բնավորության ինչ-որ բացասական գիծ չունի ամենայն։ Բնավորության ունի տենց գծեր, տենց մի քիչ բացասական գծեր ունի, որը ես բացարձակ չեմ սիրում, չեմ հավանում, բայց երևի կփոխվի էլի ընթացքում։ Ժանա Բտուլյանի մասին է խոսքը։ Ժանա։ Չէ, Ժանուլը շատ լավն է, ինքը տենց չեմ ասի տենց վատ գծեր ունի, չէ, ինքը շատ լավն է, ես իրան շատ-շատ եմ սիրում։ Ինչ մականնով ես դիմում իրեն։ Ես բացարձակ ոչ մեկին մակարոնով չեմ դիմում իրականում։ Չէ, կարող ես հումորով պատասխանել։ Մեկ ինչպես կդիմեիր իրեն։ Բզիկ։ Ինչի՞ բզիկ։ Դու գիտեմ իրականում ես երբ որ ուզում եմ տենց կատակով ինչ-որ մեկին բան ասեմ, ասում եմ բզիկ։ Թոմաս Սահակյանի մասին է խոսքը TikToker Թոման։ Անունը սխալ է, Թամիկը։ Թամիկը։ Հա, հա, լրիվ
տեղը տեղին ասում եմ, իրան հենց այդպես էլ ասում։ Քո կարծիքը նրա Instagram-ի էջի մասին։ Հուսով եմ իմ մտածած մարդն է շատ տարբերվող նկարներ ունի, ինչ որ ինձ ահավոր ձևի դուր է գալիս։ Իսկ ինչ դուր չի գալիս։ Օ։ Դա շուն ինչ որ բան որ ասեմ, ինձ դուր չի գալիս, ուղղակի խնդրում եմ թող իմ մտածած մարդը լինի։ Ուղղակի սիրում եմ իր այդ ոճային վիճակը ու տարբերվող վիճակը։ Թելման Խաչատրյանի մասին է խոսքը։ Երդանք մերնեմ չկատեմ։ Մի բան ասեմ, ուրիշի մասին էի լրիվ մտածում ասելուց, բայց Թելոն էլ շատ ճաշակով ու շատ սիրուն է իր էջը պահում, որ ամեն մի տղա տենց չի կարում պահի իր էջը, էդի հաստատ։ Այսօր սաղ բռնում ա, ոնց որ ինչ ասում եմ։ Եթե նա առավոտյան քեզ զանգով արթնացնի, ինչ կասես իրեն։ Կներվայնանամ, կասեմ ինձ էլ չզանգես։ Ինձ բավականին առավոտյան տենց չեն զանգում, երևի գիտեմ, որ ես միշտ քնում եմ այդ ժամերին, բայց ես վերջերս շատ են սկսել զանգել։ Չգիտեմ ով ա։ TikToker Մագա Հարությունյանի մասին է խոսքը։ Մագան, չէ, Մագան չի էլ զանգում, Մագա հետ մենք մենակ գրվում ենք։ Չէ, Մագան այդ ժամերին առավոտյան քնած է լինում, ես դա վստահ եմ։ Լավ, այսքանն էր մեր հաղորդումը։ Այ, որ ասում եմ edge-ի մասին, ես Մագային էի մտքից մեջ բայց մտածում եի, որտեվ ինքն էլ շատ ճաշակով բաներ անում էլ իր edge-ում։ Շատ հաճելի էր, մերսի շատ։ Քեզ նույնպես շնորհակալություն։ Դե ինչ, այսքանն էր, այս շաբաթ կհանդիպենք։